Հակոբյան, պարոն Փաշինյան, արդյոք Հայաստանի համար ընդունելի է մի փաստաթուղթ, որտեղ կլինի հետևյալ ձևակերպումը. Լեռնային Ղարաբաղի հայերի անվտանգություն և իրավունքներ, որը կհամապատասխանի Ադրբեջանի սահմանադրությանը. Վերջերս ընդդիմադիր դաշտից տարածվեց այդպիսի մի փաստաթուղթ, շրջանառվեց, որը ըստ տարածողի բանակցվող փաստաթղթերից է. Եվ եթե Հայաստանը հայտարարում է, որ Հայաստան-Ադրբեջան բանակցություններից տարանջատում է Լեռնային Ղարաբաղի հարցը, որովհետև Հայաստան-Ադրբեջան բանակցությունները երեք ուղղություններով են ընդանում, ապա այդ դեպքում որն է լինելու Լեռնային Ղարաբաղի հարցով Հայաստանի դերը բանակցություններում, եւ քանի որ թեմայի հետ ուղիղ առնչություն ունի, Հայաստանը հրաժարվեց ՀԱԲ գլխավոր քարտուղարի տեղակալի իր քվոտայից, ռուսական եւ հայկական փորձագիտական դաշտում դա մեկնաբանվեց հետեւյալ կերպ. ՀԱԲ-ից Հայաստանի տարանջատման մեկնարկած գործընթացի եւս մեկ քայլ։ Շնորհակալություն։ Կներեք, բայց ձեր հարցերի միջև կապը ուղակի չէր, բայց ոչ մի խնդիր, ուղակի այդ դիտարկումը ունեմ։ Տեսեք, նախ ես կցանկանայի, որ մենք միշտ թերահավատությամբ վերաբերվենք այն, այսպես ասած, արտահոսքերին, որոնք վերաբերվում են կոնֆիդենցիալության ոլորտին, որտեղ մեր վիճակն էլ պետք է հասկանանք, եւ այդպիսի դեպքեր եղել են, որ շատ դեպքերում կարող են ինչ-որ մի A4 թղթի վրա գրած թուղթ հրապարակել եւ ասել, որ սա սա է, սա է, սա է, սա է, եւ շատ դեպքերում կարող է կառավարությունը սահմանափակված լինել այդ թղթերի վերաբերյալ տեղեկություններին արձագանքելուց, որովհետեւ ստիպված պիտի լինես նաեւ հետագայում ինչ-որ այլ մանրամասներ բացահայտել դա հիմնավորելու համար, իսկ այդ մանրամասների բացահայտումը ինքը արդեն արտաքին հարաբերությունների ոլորտում խնդիրներ է առաջացնում։ Եկեք արձանագրենք փաստեր, որտեվ կան փաստեր, որոնք կարող են ձեր բարձրացված հարցի պատասխանը տալ կամ առնվազն օգնել դրա։ Հայաստանի Հանրապետությունը և Ադրբեջանը Պրագայում պայմանավորվել են, որ ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը։ Սա արձանագրում առաջին։ Եվ ես ուզում եմ մենք պարզ լինենք, ինչու ենք մենք ճանաչում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, որովհետև եթե մենք չենք ճանաչում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Ադրբեջանն էլ չի ճանաչում մեր տարածքային ամբողջականությունը։ Այլ խնդիր է, որ երբ որ մենք ճանաչում ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ինքը փորձում է այլ դռնով կամ այլ խողովակով Հայաստանի տարածքային ամբողջականությունը չճանաչելուն ուղված գործողություններ իրականացնել։ Ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղին, մեր այն հրապարակային դիրքորոշումները, որ մենք արտահայտել ենք, այդ դիրքորոշումները շարունակում են մնալ նույնը, որ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության և իրավունքների հարցը պետք է հասցեագրվի, և հարցի առաջնային շահառուն պետք է լինի Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը, և այդ հարցը միջազգային մեխանիզմներով պետք է դիտարկվի Բաքու Ստեփանակերտ հարթության մեջ։ Եվ ես կարծում եմ, որ այս ձևակերպումները տալիս են բոլոր հնարավորությունները, որպեսզի մենք հասցեագրենք Հայաստանի Հանրապետության ազգային շահերը, և մենք լիարժեք կերպով հասցեագրենք նաև Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության և իրավունքի հարցերը։ Տեսեք, հիմա ճիշտ չի լինի քննարկել պարբերություններ, որովհետև պարբերությունները ինքը որևէ փաստաթուղթ մի պարբերությունից բաղկացած չէ, որովհետև կարող է լինել պարբերություն, որ մեզ թվա թե նշանակում է սա, բայց մեկ ուրիշտեղ գրած մի այլ պարբերություն 180 աստիճանով պտտի այդ պարբերության իմաստը։ Միջայլոց մենք դա տեսել ենք Լեռնային Ղարաբաղի հարցի բանակցային ողջ գործընթացում։ Ես դրա մասին խոսելու առիթներ ունեցել եմ։ Առիթներ ունեցել եմ խոսելու, թե ինչպես
էր նախատեսում հասցեագրել օրինակ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը։ Խոսել եմ բազմիցս, թե ինչ բարերի օգտագործվել, համաժողովրդական հանրաքվեի, որը կարտայտի բնակչության եւ այլն եւ այլն։ Այսինքն բազմիցս եմ խոսել։ Իմ առաջարկն այն է, որ մենք պարբերությունների չխոսենք։ Իմ առաջարկն այն է, որ մենք խոսենք սկզբունքներից։ Հա, հապկի հետ կապված։ Տեսեք, ես երբ որ 2022 թվականին կարծեմ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության նախագահ այցելել էր Հայաստան, նա ինձ հետ զրույցում ասաց հետևյալը, որ հապկում մտավախություն կա, որ Հայաստանի Հանրապետությունը դուրս կգա Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունից։ Ես ասացի, գիտեք, կարծում եմ այդ մտավախությունը տեղին չէ, տեղին է ուրիշ մտավախություն, որը առկա է Հայաստանի Հանրապետությունում։ Մտավախություն կա, որ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը դուրս կգա Հայաստանի Հանրապետությունից։ Եվ իմ գնահատականն այն է, որ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը, ցանկանալով թե չցանկանալով, դուրս է գալիս Հայաստանի Հանրապետությունից։ Եվ դա մեզ անհանգստացնում է։ Եվ այն, ինչ որ տեղի է ունեցել, մենք ոչ մի բան չենք թաքցրել, տեղի է ունեցել հրապարակային և մեր մտավախությունները արտահայտվում են տարբեր կերպ։ Մենք հաճույքով կստանձնենք Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղարի տեղակալի պաշտոնը, եթե այդ պաշտոնի ստանձմամբ չստացվի, որ մենք մեր ժողովրդին սխալ ուղերձ ենք հղում, եթե դա նշանակի Հայաստանի Հանրապետության անվտանգության ապահովման եւս մի գործոն ավելացնել, եթե դա չի նշանակելու, մենք նման քայլ անելա իմաստ չենք տեսնում առնվազն մեր ժողովրդի հետ ազնիվ լինելու տրամաբանությունից։ Եվ դուք բոլորդ վկայեք, թե մենք ինչքան երկար եւ հետեւականորեն ենք աշխատել եւ շարունակում ենք աշխատել ապկի հետ։ Մենք մեր սկզբունքները առաջարկել ենք, որը իմիջայլոց Հայաստանի Հանրապետության մասին չէ։ Ես ընդգծել եմ դա մի քանի անգամ։ Դա նրա մասին է, թե առնվազն Հայաստանի Հանրապետության տարածքում Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը գործում է, թե չի գործում, կա, թե չկա։ Մենք ուզում ենք և պատրաստ ենք առերեսվել այս հարցին։ Եվ իմիջայլոց ուզում եմ նաև, չնայած գիտեմ էլի հարց կլինի, գուցե էլի ընդհատեմ այստեղ, բայց այնուամենայնիվ պատեհ է ասել, ես ուզում եմ մենք հետ գնանք 2021 թվականից, նորից գանք։ Հիշում եք մեզ ինչ էին ասում, ասում են, դե Հայաստանի բանակը չի բանանում, մարտական գործողություններ չի անում, չի կռվում, հապկից են ուզում, որ գա Հայաստանը պաշտպանի։ 2022 թվականի նոյեմբերին և 22 թվականի սեպտեմբերին Հայաստանի, այսինքն մարտական ռազմական բախումներ տեղի ունեցան։ Մեկ էլ ներսում ասում էին, այ մենք այդ նույն ձևի, ումներ հավաստի, հա ձերներ, չէ, այդ հավաստի տեղեկություններ հրապարակեցին, որ Հայաստանի կառավարությունը ճիշտա դիմել է հապկին, բայց սխալ հոդվածով է դիմել, չորրորդ հոդվածով չի դիմել, երկրորդ հոդվածի երրորդ պարբերության 6-րդ նախադասությամբ դիմել, հատուկ տենց դիմել են, որ հապկը եթե ուզենա էլ, չկարողանա որոշում կայացնել։ Ու մի շաբաթ 15 օր, 20 օր քննարկում էր մեր հանրությունը սոցիալա հատուկ սխալ բանով են դիմել, որ հապկը չկարողանա օգնության գալ։ Եվ լուրջ դա քննարկվում էր հանրահավաքների ժամանակ, այդ մասին բարձրաձայնվում էր, ասվում էր,
Մենք հապկին դիմել ենք բոլոր հնարավոր հոդվածներին, բոլոր, որ հոդվածով հնարավոր է, դիմել, դիմել ենք, հոդվածներով, բուն պայմանագրի, այլ ընդունված փաստաթղթերով եւ այլն, եւ այդպես շարունակ. Մենք, մեր գնահատականն այն չէ, որ մենք հապկից դուրս ենք գալիս, մեր գնահատականն այն է, որ հապկն է մեզնից դուրս գալիս, ինչը մեզ համար անհանգստացնող է։